Թուրքիան մտադիր չէ որևէ հակամարտության կողմ դառնալ։ Նախընտրական քարոզարշավի շրջանակում թուրքական լրատվամիջոցներին տված հարցազրույցում հայտարարել է Ռեջեպ Էրդողանը. Նախ իշխող արդարություն եւ զարգացում կուսակցությունը մեր երկիրը դեպի պատերազմ չի տանի։ Եթե մենք չլինեինք, արևմտյան թևը Թուրքիային կներքաշեր պատերազմի մեջ։ Մենք նաեւ ավելի բծախնդիր կլինենք Սիրիայից ներգաղթի հարցում։ Մենք միգրանտներին չենք կերակրի, ասել է Թուրքիայի նախագահը, պատասխանելով հարցին, ինչ քաղաքականություն է պատրաստվում վարել Էրդողանի բլոկը առաջիկա ընտրություններում հաղթանակի դեպքում։ Էրդողանը նաև ասել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կարող է մասնակցել ապրիլի 27-ին Թուրքիայի Աքոյու ատոմակայանում միջուկային վարելիքի լիցքավորման արարողությանը։ Անդրադառնալով ռուս-ուկրաինական հակամարտությանը, նա շեշտել է, Անկարան ցանկանում է հնարավորինս շուտ խաղաղություն հաստատել Ուկրաինայի և Ռուսաստանի միջև բանակցությունների սեղանի շուրջ Ստամբուլում։ Թուրքիան այս շաբաթ կվավերացնի ՆԱՏՕ-ին Ֆինլանդիայի ընդհամակցության հայտը, հայտարարել է Ֆինլանդիայի նախագահ Սաուլինի Նիստյոն։ Նշվում է, որ Թուրքիայի խորհրդարանը հյուսիսատլանտյան դաշինքին Հելսինկիի միանալու արձանագրությունը հաստատելու մասին օրինագիծը կքննարկի այսօր։ ՆԱՏՕ-ին Շվեդիայի հնարավոր ընդհամակցության հարցում անորոշություն կա, Անկարան և Բուդապեշտը դեռ դեմ են այդ երկրի եվրատլանտյան ինտեգրմանը։ Թուրքական կողմի պնդմամբ Ստոկհոլմը չի կատարում ահաբեկչության դեմ պայքարում Անկարայի պահանջները։ Հունգարիան ևս մտահոգություններ ունի։ Երկրի վարչապետի գրասենյակի միջազգային հարաբերությունների հարցով պետքարտուղարը հայտարարել է, որ իր երկիրը Շվեդիայի հետ մի շարք տարաձայնություններ ունի։ Նրա խոսքով Ստոկհոլմը պատասխանատու է երկկողմ հարաբերությունների վատ տարածման համար և բացահայտ թշնամական վերաբերմունք է դրսևորում Հունգարիայի հանդեպ։ Զորթանկովաչը Շվեդիային կոչ արել վերանայել իր քաղաքականությունը։ Իսրայելի ռազմաօդային ուժերը հրթիռային հարվածներ են հասցրել Դամասկոսի ռազմական օբյեկտներին, հայտնում է Սիրիայի ՍԱՆԱ պետական գործակալությունը։ Նշվում է, որ Սիրիայի հոպը խոցել է հրթիռներից մի քանիսը։ Սիրիայի մարդու իրավունքների կենտրոնի տվյալով էլ հարձակման հետևանքով կան զոհեր, իսրայելական կողմը չի մեկնաբանել Սիրիայի վրա հարձակման մասին տեղեկությունը։ Իսրայելի նախագահ Իցակ Հերցոգը երկրորդ անգամ հանդիպել է խորհրդարանական կուսակցությունների ներկայացուցիչների հետ, փորձելով փոխզիջումային տարբերակ գտնել երկրում դատաիրավական փոփոխությունների նախագծի շուրջ։ Դատական փոփոխությունների վարչապետ Բենյամին Նեթանյահուի կաբինետի նախաձեռնությունը հունվարից զանգվածային ցույցերի պատճառ է դարձել։ Հասարակական անկարգությունները կանխելու նպատակով իսրայելի վարչապետը օրերս հայտարարեց, որ փոփոխությունները կասեցվում են մինչև ամառ։ Նրա խոսքով իշխող կոալիցիան պատրաստ է կառուցողական երկխոսություն վարել ընդդիմության հետ։ Չնայած Իսրայելում ստեղծված ճգնաժամային իրավիճակի քաղաքական կարգավորման ջանքերին, քաղաքացիները շարունակում են դուրս գալ փողոց, իրենց բողոքը հայտնելու կառավարությանը։ Ցուցարարները համոզված են, որ Նեթանյահուն ցանկանում է իրեն ենթարկել դատական իշխանությունը։ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ը միապետի կարգավիճակում առաջին պետական այցը կատարել է Գերմանիա։ Չարլզ թագավորին Բրանդենբուրգյան դարպասների մոտ դիմավորել են Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը և նրա կինը Էլկե Բուդենբենդերը։ Այնուհետև Գերմանիայի նախագահը բրիտանացի հյուրերին ուղեկցել է իր նստավայր Բելվյու ամրոց, որտեղ միապետի պատվին միջոցառում է կազմակերպվել։ Հրավիրված է եղել նաև նախկին կանցլեր Անգելա Մերկելը։ Թագավորը ներկաներին դիմել է գերմաներենով. «Ես և կինս խորապես հուզված ենք, ինչ ջերմությամբ մեզ ընդունեցին Գերմանիայում»։ Չարլզ III-ը հավելել է, որ Մեծ Բրիտանիան և Գերմանիան միասնական են Ուկրաինայի ինքնիշխանության պաշտպանության հարցում և շնորհակալություն հայտնել Գերմանիայի իշխանություններին Ուկրաինացի փախստականներին ապաստանելու համար։ Լրատվամիջոցները գրում են, որ այս այցով Լոնդոնը փորձում է շրջել Brexit-ից հետո Եվրամիության հետ վերջին տարիների բարդ հարաբերությունների էջը։ Ակնկալվում էր, որ Չարլզ թագավորը նախ կմեկնի Փարիզ, սակայն այցը չեղարկվել է Ֆրանսիայում կենսաթոշակային փոփոխությունների դեմ զանգվածային ցույցերի պատճառով։ Գերմանիա-Բրիտանացի միապետի երրորդ այցի օրակարգում են հիմնականում երկու երկրի առջև ծառացած խնդիրները՝ բնապահպանական կայունությունը և ուկրաինական ճգնաժամը։ Վատիկանը հայտարարել է, որ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը հոսպիտալացվել է և հիվանդանոցում կանցկացնի մի քանի օր։ ԶԼՄ-ների տվյալով Պոնտիֆիկոսը պատրաստվում էր մոտ ժամանակներս հերթական բուժզննումն անցնել, սակայն մարտի 29-ի առավոտյան նրա առողջական վիճակը կտրուկ վատթարացել է։ Պապի մոտ շնչառական հիվանդություն է ախտորոշվել։ Հիվանդանոցից հայտնել են, որ Պոնտիֆիկոսը մեկ շաբաթվա ընթացքում կապաքինվի և կկարողանա մասնակցել զատկին նվիրված արարողություններին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։